Սամվել Բաբայանը կապած ընդհանրապես մարդու վրա արդեն պեչատ դնելու տեղ չի մնացել, հա։ Այս մարդը իրաբերանը ասում է, որ ին վրա ադրբեջանցիները դուրս են եկել, ու մեծ սեպարատ բան են արել, բանակցություններ են տարել, հասկանում եք։ Դրանից հետո յուրաքանչյուր պետության ԱԱՑ-ը, որ եթե ԱԱՑ-ը իրան կարծում է, այս մարդուն ձեռներ այսպես ծոլորելու տալու բան, տանել են առնվազն կալանքի, ինչով հասկանալ ինչա, այս ինքնախոստովանությունից հետո դու ապրում ես Արցախի Հանրապետությունում, որտեղ կա իշխանություն, հա, որ իշխանությունը բանակցությունների մեջ է, եւ չգիտես ինչի քո սեպարատ բանակցությունների մեջ է մտնում Ադրբեջանը, քո ինչ որ հարցեր է քննարկում, քո միջոցով փորձում է նաեւ իրավիճակը այնտեղ լարել, հա։